לפני קייב, עמוך הילדן, איך שבא שעשתם. שעה דורח לבוא פולורת לסרט, קייב, מר רבד צ'ק מז'אנט. אייסו שעת, שעת אינפורמציה דרג הדבגן אורי, יב שעת סט זה אמר, פולורת תעבורת ורבד ג'רשי, גרם ערץ. Իսկ ինչի հայկական ինչ որոշեցինք, ուրեմն որ ես իմացա Galaxy S9 feature-ի մասին, որը AI-ն է, իմ մտքում արակվա ընդավ Armin-ի feature, որը նույն դարերով սկսում և ինձ համար շատ մեծ բարք էր, որ բոլորին հայկական ինչի մասին խոսամ, որովհետև ինքը ուտելիք ունե, որ արևմտահայաստանից է եկած, նախ այստեղի հայերը պետք է անպայման իմանան էին, որպեսզի մենք թե սերունդների անցնենք և թե համայն աշխարհ իմանա հիշտ բաղադրոցը։ Երևի սկսեմ մի անգամից պատրաստել ու սկսում ասեմ, որ հայկական իչը շատ բարձ է պատրաստվում, իր հիմնական փաղաթիչը բրվում է fine blur-ը, այսինքն ամենամանրը, իր վրա օգտագործել ենք լոլիկ, սով, ցիտապտղից հետ, մի քիչ լիմոնի հյութ, գարնիր բրբերի մածուկ և քիչ համեմունքներ, և վերջում պետք է զարդարենք կանաչիներով, սովով և մատանով, տեսակ ինչ ինչ էր։ Ապտապես երբ դու ես պատրաստում։ Այսինքն ինքը և plant-based protein է և կարող է vegetarian, vegan մարդի կամ կոլորը օգտվեն։ Անշուշտ բակն անսկսում ես, շատ հանգիս կարող է պատրաստել ձեր ընտանիքի համար։ Ուրեմն սկսում ենք, սկսվում դեր մի քանի քանի ես պատրաստել եմ, որպես ես դեր մի քանի ժամ չանցնենք, չնայած ինքը շատ արագ է պատրաստվում, դենց չասեմ։ Մանացրել եմ լոլիկը, մանացրել եմ սոխը, ստեղ ծույց տամ, կարող ենք արդեն դաբագելու սկսենք սոխը, ուրեմն սոխը շատ մանր եմ դաբագած, ինքը պետք է տրանսպարանտ դառնա, այսինքն կիսակապան ցիկա, հետո կավելացնենք լոլիկը և այլը։ Սկսում ավելացնում եմ ցիտապտղի ցեթը, լավ ցիտապտղի ցեթ եք ավելացնում, ես իմ ճաշերին ձեզ եմ, ավելացնում եմ սոխը արդեն, և հիմա պետք է սկսենք դաբագել։ Գներեք, որ սենց փոքր ավերտարածքը, այսինքն շատ հանգիս չեմ դասավորած ամեն ինչ, բայց երևի արդեն հասկացավ կտարվում։ Օքեյ, հիմա մինչև սկսի դաբագիլը, արդեն կպատրաստեմ լոլիկը։ Իմիջ այլոց, ինչի մասին եմ ուզում պատմեմ, ուրեմն իչը ինքը Կիլիսի քյուղից է եկած, այսինքն արևմտահայաստանի քյուղերից է Կիլիսը, որը դրա համար մեկ-մեկ ասում են Կիլիսի իչ, Կիլիսի հայերն են ստեղծել, և անշուշտ ցեղասպանության ժամանակ ինքը հայերը, որ բնակչությունը դուրս եկան, իրենց էլ բերին և տարածեցին բոլոր հայերին։ Այսինքն ավելի սփյուռքա հայերը շատ քիդեն են ճաշը, և ինքը շատ հայտնի է և կեպապների հետ ուտվում, և միսերի հետ, և ինքը արանցին էլ ուտվում, այսինքն հետը թթու պարուկով և այլն։ Հիմա արդեն դաբակում է մեր սոխը, կարող ենք մի քիչ փորձել։ Սմարտֆոնում մի մինչև 100 անգամ օպտիկական բորակի մոտեցումով, դա շատ մեծ հնարավորություն է, ոչ մի կողմնակյալ արտադրողներ նման հնարավորություն չունեն, որ օպտիկական բորակի, մենք հեռավորության վրա կարողաց ենք QR կոդը պարզել, և որտեղից կարողանանք նշել Ուրեմն սիրելիներս աղն եմ ավելացում, ով գիտե ընդհանրապես աղը ինչ ենք ավելացում սոխի վրա տաբակած ժամանակից։ Չեմ լսում, հետիրակապ ձմանը միտում ուստա, ուրիշ կարամելիզած, ուրիշ տաբակած ժամանակից երկու կարևոր բատճապկա
առաջինը սոֆին հոդը շատ չէ, մաշա դարակտերի որքում չէ պետանացովիլ է, երկրորդ ավելի շուտ դավագում սոֆը, եվ որ աղջ ես տունում շատ տիպիկ ձեր ազգային բանն է, որ շատ հաճախ է։ Դե այս սրանք մենք կարանք հացի վրա փակենք ունենք։ Էսի լոլիկի ջուրն է, ավելացնում եմ բրբերից ավելի, այսինքն 3 ճաշի գտար լոլիկի ջուրի, 1 ճաշի գտար բրբերի մակարոնի։ Հիմա, ուրեմն ուզում եմ ավելացնել բրբերը։ Այստեղ երկու բրբեր եք տեսնում, միաձուլում, միաձուլում է, ես ընդհանրապես երկու տեսակներ օգտագործում եմ, ամեն մեկը իր նպատակներին համապատասխան։ Մի քիչ գծուից եմ ավելացնում, մի քիչ կաթից։ Հիմա ուզում եմ ուրիշ հեք ասեմ ձեզի, որդի եթե մեկ-մեկ լինում ա, որ ես շատ եմ երկարաշում ճաշից, ինչիք ավելացնեք արդարակից, կամ վաճարեց։ Բայց շատ չրոշ կլինի, կարական չրոշ ճաշ պետք է չէ։ Մի քիչ էլ ծերմնել։ Այո, դուք։ Չնինում ավոր, ըստեղ հիմա լիմոնի հյութը ես պատրաստել եմ, խամել եմ, միան լիմոնի հյութը օգտագործում, ոչ մի ուրիշ լիմոնի աղ եւ այլն։ Էս միշտ վերջում եմ ավելացնում։ Իսկ ինչի եմ վերջում ավելացնում։ Որովհետեւ հիմա այս աղի եւ գծյութիան համար ինքը լիմոնն էլ օգնում նվազացնում։ Դրա համար ես լիմոնը ավելացնելուց հետո աշխատան համին եմ նայում։ Իսկ իմիջայլոց եթե շատ աղի լինի ճաշը, ինչպես կրնա։ Կարտոֆիլ են դնում, կարտոֆիլ։ Այո, շատ ճիշտ։ Մի քիչ որ ավելացնում ես բանանավորը։ Այսքանը։ Մեր սոսը պատրաստ է, մարդը համեջ մորացան ոչ մի։ Ուրեմն, ոնց ենք անում, ընդհանրապես ես մարում եմ այս սոսից պատրաստ ավելացում ենք իր վրա բլուրը առանց թրջել, մասնավոր եմ ասում առանց թրջել, ինքը անչադել եմ, ես ուղղակի ինքը հիմա դաք է եւ ես շատ դեռ չունի մսելով, կամ պետք է սոսը իր վրա պատրաստեմ, կամ օքե, էսի ավելացնեմ իր կարֆնիկը, հիմա ես պետք է իրեն լավ խառնեմ եւ ինքը դակ-դակ լավ խառնվի։ Բլխորը չի թաքնում։ Ով գնա հասկացան դիքա դստամությամբ արդեն։ Իմ ձեռքը դնում եմ։ Դամեն դարան ներքին ունեմ, էլի ուրեմն։ Ուրեմն խառնում եմ եւ ես ինքի չերացնեմ։ Լավ խառնում եմ։ Եվ հետո պետքա ցերիկով շաղենք։ Շաղելը ինչի եմ ասում, շատ կարևոր է ցերկով քաշենք։ Ցերկով շաղենք եւ մեր դակությունը ճաշին դանք։ Իր օրենքը դենց է, այսինքն մեր մեծ մամաները եւ մեր հիները դենց են արել, եւ ես շաղել եմ ասում, բայց այստեղ շաղաղել են ասում, չէ՞, շաղաղել, ոչ թե շաղել, այստեղ ինչ են ասում, շաղաղել, դու միշտ Էդին առանցին համադարիս, մի ադել եմ խառնում, հիմա միակ կշաղենք, բայց ես չեմ կարա հիմա շաղեմ, պետք է երկու րոպե խանանենք, մինչև Գորգին մուս բաները պատմի, ես էսի տեսեք, հաջորդ հնարավորությունը, որ ձեզ ցույց տվեցի, բայց մասնակցեք, իհարկե,
Եվ ցանկանում նշել, որ իրավիճակում դուք կարող եք դա օգտագործել, այդ քանի որ ծնունդի հետ կապված այս համակցությունը փորձարկելու եք բնականաբար ինովացիա։